Հոգու ճանապարհը, նոյեմբերի 28. Հիսուս, քեզ ենք գալիս ուրախությամբ։ Իմ հանդեպ ունեցած ձեր հրճվանքը օր-օրին պետք է հարստացնի ձեր կյանքը։ Այսուհետև այդպես կլինի։ Ձեր կյանքը հետսհետե պետք է կենտրոնանա միայն ինձ հետ առնչվող կյանքի նեղ շրջանակի մեջ, խտանա միությամբ մեր երեքի։ Իսկ երբ մեր բարեկամությունը արդեն շատ մտերմիկ դառնա և ավելի ամրանա մեր կապվածությունը, այն ժամանակ ձեր հետաքրքրասիրության սահմանները աստիճանաբար կմեծանան։ Ձեր ներկա վիճակը մի համարեք իբրև նեղ կյանք։ Ես ունեմ իմ նպատակը, իմ բարեխնամ պատրաստությունը, որը խզել առայժմ ձեր կապերը ուրիշ գործերից ու այլազան հետաքրքրասիրություններից, մեծասպարես հետաքրքրասիրություններից։ Լայն գործունեության և համաշխարհային շարժումներին մասնակցելու ցանկությամբ ոտքի ելնել և մտնել ինձ հետ նեղ շրջանակի կյանքի մեջ, սխալ ճանապարհ ընտրել է նշանակում։ Այդ է պատճառը, որ հաճախ, երբ այդպիսի գործունեության ու հետաքրքրությունների տեր մեկը գտնում է ինձ, ես սկսում եմ մեր բարեկամությունը ամրացնել, նախ կտրելով անցյալի նրա կապերը, որոնք կապում են նրան արտաքին աշխարհի լայն շրջանների հետ։ Երբ այդ հոգին սկսում է զորանալ ու սովորել իր դասերը ներքին նեղ շրջանի մեջ, այնուհետև կարող է արդեն իր կյանքի շրջանակը լայնացնել, այս անգամ արդեն գործելով ներսից դեպի դուրս, յուրաքանչյուր շփում, յուրաքանչյուր բարեկամություն ենթարկելով ներքին կյանքի ազդեցությանը։